Հա, Միքայել Հայրապետյանն եմ Սոթ գյուղից։ Այս տները, որ տենում եք, են կարմիր կրիչները։ Դրանք սաղ Սամվել Կարապետյանն ա սարքել պատերազմից հետո, 44 օրյայից հետո, որ վնասվել էր, մարդը եկավ փոխեց 140 քանի հատ կրիչ, որից 15-ը ախպերջան ես եմ սարքել։ Մարդը նորմալ վարձատրել ա, աշխատատեղեր եղել ա, Զոթի ժողովուրդը, օրինակ 30 քանի տարի իմ տան կրիչ կաթացել ա, ես հնարավորություն չեմ ունեցել ախպերջան սարքեմ։ Այդ մարդը եկել ա, սարքել ա, իմ գլխին անձրև չի գալիս։ Շատ բարձր վարձատրությունով աշխատում էինք, հենա գյուղը գյուղի նման ա դարձել, տները դրսից սվաղած, կրիչները սարքած, պատերազմի ժամանակ տուժված կրիչներն ա փոխել, զոհվածների ընտանիքների կրիչները փոխել ա, բազմազավակներինը փոխել ա, то հենց հենց փոխել ա ուղղակի ում կրիչ, որ անմխիթար վիճակ է եղել, փոխել ա մարդը։ 140 քանի հատ կրիչ հաստատ վնասված չի եղել, էլի մարդը շատ ա փոխել ու ինչի վատ գործ ա արել։